Լոռու մարզի փրկարարական վարչության անդամները փորձում են պարզել ձորն ընկած ավտոմեքենայի հստակ տեղը։ Ըստ նախնական տվյալների դեպքը տեղի է ունեցել հունիսի 29-ի առավոտյան ժամը 7:07-ի սահմաններում, բայց ահազանգ Լոռու մարզի փրկարարական վարչությունում ստացվել է 14:10 րոպեին։ Ավտոմեքենան ձորն է գլորվել Վանաձոր Ալավերդի ավտոճանապարհի 15-րդ կիլոմետրի վրա։ Opel Magnis-ի տաքսու ուղղությունը եղել է դեպի Վանաձոր, բայց գլորվել է ճանապարհի ձախակողմյան ձորը։ Ազանգ ենք ստացել, որ մեքենայը շրջվի ձորը, հասել ենք դեպքի վար, երկու փշկարարի իջել են ներքև, պարզել ենք, որ Opel Magnis-ի մեքենայը 12-412 համարով այրված վիճակով։ Մեքենան ամբողջությամբ այրված վիճակում է հայտնաբերվել ձորում մոտ 150 մետր խորության վրա։ Մեքենայում հայտնաբերվել է նաև վարորդի մոխրացած դիակը։ Ավտոմեքենայում հայտնաբերվել է մեկ դիակ ամբողջությամբ այրված վիճակում։ Պարզվել է, որ ավտոմեքենայի վարորդը եղել է Վանաձոր քաղաքի բնակիչ Սեյրան Լուկաշինի Ախոյանը, ծնված 1964 թվականին։ Դեպքի արդիվ շրջանառության մեջ են մի քանի վարկածներ, գլխավոր վարկածը, որ վարորդը քնած է եղել, կատարվում է հետաքննություն։ Նայնա Մաթևոսյան, Լիլիթ Յոլչյան, Միքերուստա ընկերություն։